Հանրային ռադիոյի եթերում Արարատյան հայրապետական թեմի շողակնարարության ռադիոհանդեսն է, բարև սիրելի ընկնդիր։ Այսօր հաղորդումը վարելու են Միլենան և ես։ Հաղորդման գլխավոր մասը այսօր Միլենայի ուսերին է և կարծում եմ, որ կվայելենք մի շատ հետաքրքիր զրույց։ Ողջույն սիրելի ընկնդիրներ, այսօր զրուցելու ենք մի գեղեցիկ տոնի, քրիստոնեական տոնի ծաղկազարդի մասին։ Այսօր տաղավարում հյուրընկալել են Գիտությունների ազգային ակադեմիայի Հնագիտության և ազգագրության ինստիտուտի էթնոսոցիոլոգիայի բաժնի գիտաշխատող Հասմիկ Աբրահամյանին, ողջույն։ Բարև ձեզ։ Հասմիկ, այսօր ընդհանուր ներկայացնենք, թե քրիստոնեական տոները հայ ազգի պատմության մեջ ինչ դեր են ունեցել և նաև մշակույթի մեջ ինչ դեր ունեն։ Քրիստոնեական տոները, որը կարող ենք անվանել նաև եկեղեցական և ժողովրդական տոներ, սփռված են մեր ամբողջ տարվա օրերի մեջ։ Եթե մենք թերթում ենք օրացույցը, ապա կարող ենք տեսնել, որ գրեթե յուրաքանչյուր օր որևէ սրբի հիշատակություն է, տերունական տոն է, ուխտագնացության օր է, ժողովրդական տոն է, ընդհանրական տոն է, զուտ տեղային տոն է, այսինքն տոնը կազմում է և մշտապես կազմել է հայ ժողովրդի կենտրոն ցաղի անկախտելի մասը։ Որպես այդպիսին, տոների հիմնական առանցքը, եթե ուսումնասիրում ենք ժողովրդի ծիսաշարի, ժողովրդի մշակած ծիսաշարի տեսանկյունից, ապա տեսնում ենք, որ հիմնականում միտված են մի բանի՝ բարեբերության, բնության բարեբերության ապահովմանը և մարդկային սերնդի շարունակության ապահովմանը։ Սրան է միտված մեր ամբողջ ծիսահամալիրը։ Տոները ընդհանուր առմամբ կարելի է դիտարկել նաև որպես մշակութային, այսպես մի միկրոհամալիր, որովհետև իրենք իրենց մեջ ամեն ինչ ընդգրկում են, սկսած երկուպարից, խաղից, հագուստից, մարդկանց աշխարհընկալումից, ծիսական ուտեստից և հարակից այլ ատրիբուտներից, այնպես որ տոները իրենցով ներկայացնում են մշակութային ամբողջ համալիրը և կարևոր է նշել, որ նաև սոցիալական դերեր են շեշտվում տոների միջոցով, սոցիալական ընկալումները, ներընտանեկան, համայնքային, հասարակական, այսինքն տոնը մի երևույթ է, որ առօրյա կյանքից դուրս մարդը կարող է դրսևորել իրեն նորովի, ինչպես նաև պահպանելով իր առօրյա որոշ սովորույթներ, նաև նորովի հանդես գալ տոների մեջ, անել ինչ-որ բաներ, որոնք առօրյայում արգելված են անել, օրինակ կատակների ձևով դրանք, ինչ-որ բան եթե ընտանիքի անդամ չեն կարողանում միմյանց ասել ավակության աստիճանակարգությունը պահպանելու միտումով, տոնի շրջանակներում սրանք վերանում են, տոնի շրջանակներում մարդկանց օրինակ վարդավառին կարող են միմյանց ջրել, բարեկենդանին կարող են նմանակել միմյանց, բաներ, որոնք առօրյայում խիստ կանոնակարգված են և ավակության աստիճանները թույլ չեն տալիս նման բաներ անել։ Ծաղկազարդը Քրիստոսի այսպես հաղթական մուտքն էր դեպի Երուսաղեմ, սա ազգագրական ինչ նշանակություն ու ինչ արժեք ուներ։ Սկսենք ավետարանական պատումից, այնուհետև անցում կատարենք դեպի ազգագրականը և դրանց զուգահեռնու ընդհանրությունը փորձենք ցույց տալ։ Ծաղկազարդ անվանումը ինքը ժողովրդական անվանում է, տոնը մեր եկեղեցական տոնացությունում նաև հիշատակվում է Հիսուս Քրիստոսի մուտքը Երուսաղեմ և ավետարանական պատումի հիման վրա է։ Հիսուս Քրիստոսի մուտքը Երուսաղեմ Հիսուսի կյանքի այն եզակի դրվագներից, որի մասին հիշատակում են բոլոր չորս ավետարանիչները՝ Մաթևոսը, Մարկոսը, Ռուկասը և Հովանեսը։ Եվ սա շատ կարևոր է, սա նաև ցույց է տալիս այս երևույթի կարևորությունը, որով հետև մուտքով Երուսաղեմ կարծես ազդարարվում է այն վերջին հատվածը, որ Հիսուս եկել էր աշխարհ ինչ նպատակով, փրկագործության նպատակով, այստեղից կարծես դրա մեկնարկը տրվում է։ Պատմումը հետևյալն է, որ Հիսուս իր աշակերտներին պատվիրում է, որպիսի գնան մոտակա գյուղ և այնտեղից բերեն մի կապված ավանակ, եթե տերը հարցն ինչի համար է, ասեմ, որ դա մեր փրկիչն է, Հիսուսն է ուզում, այդպես էլ լինում է, աշակերտները գնում են, կապված ավանակը բերում են և Հիսուս ավանակի վրա նստած մտնում է Երուսաղեմ։ Իսկ ինչու ավանակ? Ավանակ, որովհետև ավանակ կենդանին բազմաթիվ գործառույթներ ունի, նա նաև համարվում է մաքուր կենդանի և պարս կենդանի, հետևաբար ընտրված է ավանակը տվյալ դեպքում ավետարանական պատումի մեջ։ Երբ Հիսուս մտնում է Երուսաղեմ, ավետարաններ հիշատակում են, որ մարդիկ նրանց ծառի ճյուղերով դիմավորեցին և իրենց հանդերձները փրեցին նրանց նրա առջև։ Եկեղեցական հայրերի մեկնությունների համաձայն ծառի
ճյուղերով Հիսուսին դիմավորելը խորհրդանշում է նրան որպես արքա ընդունելը, իսկ հանդերձները փրելը խորհրդանշում է մեղքերի խոստովանելը Հիսուսի առջև։ Հովհանես Ավետարանիչն է միայն ծառի տեսակի շատակում ասում է, որ արմավենու ճյուղեր են, բայց ավանդությունը մեզ փոխանցում է նաև ձիթենու ճյուղեր, և սա էլ տրամաբանական է, քանի որ Հիսուս Երուսաղեմ է մտնում ձիթենյաց լեռան կողմից ըստ Աստվածաշնչի, և բնականաբար մարդիկ պիտի ձիթենու ճյուղերով դիմավորեին։ Հայոց մեջ տարածված է այսօր արդեն նաև ավանդական կենցաղում հիմնականում ուռենու ճյուղերը գործածել ծաղկազարդի ժամանակ, նախ որովհետև ձիթենի և արմավենի մեզանում չկա, և բնականաբար մեզանում սրբազան ծառերից է համարվել ուռենին, և տվյալ տոնի շրջանակներում գործառութային առումով ուռենին ավելի հարմար է։ Հետևաբար ուռենու ճյուղերով են մեզանում դիմավորում։ Ծաղկազարդ անվանումը շատ տեղին է, որովհետև տոնը կատարվում է գարնանային ծաղկունքի ժամանակաշրջան, երբ որ ծառերը ծաղիկները պտղաբերում են, և բնականաբար տոնը իր ժողովրդական ընկալումներով խորհրդանշում է բնության զարթոնքը, ծառի ու ծաղկունքի զարթոնքը, հետևաբար ծաղկազարդ անունը այստեղ տրամաբանական է։ Տոնը մեզանում բավականին հին է, միջնադարյան աղբյուրներում են հիշատակվում, իսկ արդեն Հովհան Օձնեցի հայրապետը, որը 8-րդ դարի սկզբի կաթողիկոս էր, արդեն իր կանոններում հրահանգում է, որ կարելի է օրհնել ծառի ոստեր տոնի շրջանակներում, այսինքն տեսնում ենք, թե ծաղկազարդի ծառերի կիրառությունը ինչքան հին արմատներ ունի, որ արդեն կանոն է նույնիսկ դրա համար մշակվում։ Իսկ ծաղիկների այդ խորուրդը, ծաղկից պսակ պատրաստելու խորուրդը ինչ-որ իր մեջ ազգային ինչ-որ հատկանիշ պարունակում է։ Զուտ ազգային հատկանիշ չի պարունակում, որովհետև ծառերի, ծաղիկների և առհասարակ բնության երևույթների հետ կապված տարատեսակ դրսևորումներ ունեն բացառապես բոլոր ժողովուրդները իրենց նաև տոնածիսական համալիրի շրջանակներում, որովհետև դրանք բնության տրվածներ են, և բնականաբար չի կարող էստեղ, կարող է ծաղկի կամ ծառի տեսակը ազգային լինել, կապված արդյոք թե տվյալ տարածաշրջան, տվյալ երկրում այդ ծաղիկը կամ ծառը աճում է, թե ոչ, բայց զուտ ծառի ծաղկի կիրառումը ոչ, դա համընդհանուր է և ազգային նշանակություն չունի։ Խոսելով տոնի բուն ժողովրդական սովորույթների մասին, հարկ է արձանագրել, որ մեզանում նախկինում ամեն դեպքում որքանով որ մեզ փոխանցում են ազգագրական նյութերը, իսկ դրանք առավելաբար ավելի շատ են մինչև 20-րդ դարասկիզբ, այսինքն մինչև ցեղասպանությունը ընկած ժամանակաշրջանը, հիշատակում են ծաղկազարդի, ուրեմն տոնը հետևյալ փուլերով, նախատոնական շրջան, երբ ուրեմն եկեղեցում նախատոնակ է կատարվել և շաբաթ երեկոյան մարդիկ գնացել են եկեղեցի և արարողություններ են եղել, կիրակի առավոտյան տոնական պատարագ և կիրակի երեկոյան դռնբացեքի արարողություն, ժողովրդական ծեսը ևս այս երեք փուլերով կարելի է դիտարկել, օրինակ նախատոնակի ժամանակ կարելի ասել արարողության հիմնական հանդիսություններն են եղել ժողովրդական արարողության, ինչպես օրինակ տիարն ընթառաջը, չէ՞, մենք գիտենք նշվում է փետրվարի 14-ին, բայց խարույկահանդեսը և դրա հետ կապված մի շարք ծեսեր փետրվարի 13-ին են կատարվում, ունի ծաղկազարդը, ծաղկազարդի նախորդ օրը, նախատոնակի ժամանակ, այսպես բոլորը շտապել են եկեղեցի մանավանդ երիտասարդները, որովհետև այդ օրը կարծես նաև նրանց տոն է, քանի որ գարնան ծաղկունքի սերնդաճի հետ կապված տոն է, բնականաբար երիտասարդների գործառույթները առաջնային են եղել, ընդունված եղել հատուկ այդ օրվա համար քաղած ուռենու ճյուղեր տանել եկեղեցի, և երիտասարդները միահամուռ ուժերով զարդարել են եկեղեցին, իսկ կենտրոնում նույն ուռենու ճյուղերից պատրաստել են ծաղկազարդի ծառ, այդպես հայտնի, և զարդարել են մոմերով, և այդ օրը բոլորի ձեռքին մոմեր են եղել, եկեղեցական ծիսակարգի ավարտին, ժամերգության և նախատոնակի ավարտին քահանան կատարել է ոստերի օրհնության կարգ, որից հետո արդեն մարդիկ շտապել են տուն, բնականաբար տանելով նաև օրհնված ոստեր, և այստեղ կարևորը ընկալումն է եղել, որովհետև մարդիկ ոստեր տանելով մտածել են, որ իրենց հետ օրհնություն են տանում տուն, և դա փաստում է այդ ոստերի կիրառությունը,
տուն տանելուց հետո դրել են, ուրեմն հացի ամբարի մեջ դրել են, պանրի կճուճի մեջ եւ այս ընտանեկան բարիքների մեջ են դրել, որպիսի օրհնությունը նաեւ այդտեղ փոխանցվի, սնունդը առատ լինի։ Իսկ դրանք պահել են սովորաբար այդ ոստերը, ոմանք մինչև զատիկ, զատկական կերակուրի խարույկի մեջ են գցել, ոմանք համբարձման տոնի կաթնով ապուրի խարույկի մեջ են գցել, մյուսները պահել են մինչև հաջորդ տարի տիառն ընթառաջ եւ այսպես։ Ամեն դեպքում այս ճյուղերը դեն չեն նետվել, դրանք իրենց այդ ծիսական գործառույթը նաև ծիսականորեն են ավարտել որևէ տոնի ուտեստի համար, որպես, այսպես ասած, հումք, կրակի հումք։ Եթե ես չեմ սխալվում, նաև պահում են մինչև հաջորդ տարի ծաղկազարդը եւ այրում են եւ իրենց այգիներում են լցնում որպես բերքառատության։ Այո, դուք ճիշտ նկատեցիք, լինում է, որ պահում են նաև հաջորդ տարի ծաղկազարդ, այրում են եւ մոխիրը լցնում են ծառերի տակ, այսինքն մաքսիմում փորձում են այդ օրհնությունը վերարտադրել եւ դրա շարունակականությունը ապահովել։ Եվ այսպեսի մի գեղեցիկ բան էլ է եղել։ Մարդիկ ինչ են արել, ոստերով հարվածել են միմյանց, բանավանդ են մարդիկ, ովքեր գժտություն են ունեցել, ինչ որ խնդիր են ունեցել միմյանց հետ, եւ այդ միմյանց հարվածելը հաշտության նշան է եղել, խորհրդանշել։ Կարևոր է սա ամրագրել, որովհետեւ այդ հաշտությունը մեր տոնածիսական համալիրում գնում է կարմիր թելով, գրեթե բոլոր տոների մեջ ժողովրդական սովորույթների շարքում այս երևույթը կա եւ ծաղկազարդն էլ բացառություն չէ։ Իսկ չամուսնացած երիտասարդները հավատացել են, որ ուռենու ճյուղեր իրենց տուն տանելով այդ տարի իրենք կարող են ամուսնանալ։ Այո, այդպեսի հավատալիք է եղել եւ ոմանք նույնիսկ տնկել են, հավատալով, որ եթե ծաղկի, ծառ դառնա, այսինքն կպչի, ուրեմն իրենց ընտանիքի համար օրհնություն կլինի։ Նշեցիք, որ արարողակարգը 3 մասից է բաղկացած եղել, մի փոքր նաև անդրադառնանք դրմբացի արարողակարգին, սա ինչ է իրենց ներկայացնում եւ ինչպես է կատարվել։ Կանդրադառնանք անպայման, բայց մինչև դա տեսնենք, թե մյուս մինչև դրմբացեքը էլ ինչեր են եղել։ Ուրեմն մենք գիտենք, որ ծաղկազարդը մեծ պահքի շրջանում է կատարվում, մեծ պահքի 7-րդ կիրակին է եւ ծաղկազարդից հետո գալիս է ավակ շաբաթը։ Եվ բնականաբար մեծ պահքի շրջանում ամուսնություններ արտոնելի չեն եղել, որովհետեւ դա ապաշխարության շրջան է, սակայն նշանադրություններ կատարվել են։ Եվ հենց նշանադրությունները հենց ծաղկազարդի օրինակով մենք տեսնում ենք, ու հետաքրքիր է, որ դրանք կատարվել են եկեղեցում։ Ինչ է եղել, եթե օրինակ որևէ երիտասարդների ծնողները փոխադարձ համաձայնության են եկած եղել, տղայի մայրը վերցրել է մի ուռենու ճյուղ, վրան մատանի է անցկացրել եւ նվիրել է հարսնացուին, այդ պահից սկսած այդ աղջիկ արդեն համարվել է պաշտոնապես նշանադրված։ Իսկ մյուս տարբերակը, եթե նախապես համաձայնության եկած չեն եղել կողմերի ծնողները, տղայի ընտանիքը նվերներով եւ այդպես բարիկներով գնացել է եկեղեցի եւ իրեն մոտենալով իր նախընտրած աղջկան հանձնել է այդ բարիկներ, եթե այդ աղջիկը ընդունել է, հետեւաբար եղել է համաձայնության նշան, նոր դրանից հետո արդեն ընտանիքը գնացել է եւ հանձնել է մատանի, այսինքն ծաղկազարդից հետո ընտանեկան հավաքույթ է կազմակերպվել, հանձնվել է մատանի եւ աղջիկ իհարկե կարող էր նաեւ դա չընդունել եւ այդպես հետաքրքիր օրինակներ։ Եվ հաջորդ արարողակարգին, հաջորդը ուրեմն նորապսակների հետ կապված եղել, գիտենք, որ հիմնական մեզ մոտ հարսանիքները եղել են բումբարե կենթանի շրջանում եւ այդ ձմռան, այսինքն աշնամբերքա հավաքից հետո են եղել եւ բնականաբար առաջին դարձը հաճախ համընկել է հենց ծաղկազարդին, իհարկե կա նաեւ զատիկին, ըստ բնակավայրերի է սա առանձնանում, եւ նորահարսների համար շատ սպասված օր եղել, որովհետեւ ծաղկազարդին նրան գնացել են դարձ եւ մնացել են կամ մինչեւ զատիկ, կամ մինչեւ կանաչ կիրակի, երկու կողմերը ինչպես որ պայմանավորվել են այս հարցի շուրջ։ Եվ ոնց է եղել դարձյալ սենց սովորույթներով, շաբաթ երեկոյան նորահարսի տանից, սկուտեղով, քաղցրավենիկներով, նվերներով եկել են Փեսայի տուն, այնտեղ կայցրած արտոնություն են խնդրել հարսին դարձ տանելու, եւ հաջորդ օրը կիրակ նորյա պատարակից հետո արդեն հարսը եկեղեցուց գնացել է հայրական տուն դարձի։
Շաբաթ երեկոյան ընդունված եղել նաև ննջեցյալների շիրիմներին այցելել, և սա էլ մեր տոնական համակարգում տեսնում ենք, որ ննջեցյալները միշտ ընդգրկված են տոնական համակարգի մեջ, և երեխաներն էլ անմասն չեն մնացել, հայտնի խաղ է Կարկաչան, այդպիսի խաղալիք է փայտից, որը շատ ընդունված է եղել հատկապես այդ օրը խաղալ Կարկաչայով, և ուռենու ճյուղերով են խաղեր եղել երեխաների համար ժամանցային։ Հիմնականում այդպես ուտեստ է ունեցել հայտնի, որը կոչվել է հատիկ, ինչի հատիկ, որով հետև պատրաստել է ընդեղենի հատիկեղենից, լոբի, ոսպ, սիսեր, ձավար և այլն, և ջրալի ապուր է պատրաստվել, դա եղել է այդ տոնի ծիսական խորհրդանշական ուտեստը։ Քանի որ ուտեստներից խոսեցինք, ես մի փոքր միջամտեմ, գիտեմ, որ նաև ձեր ուսումնասիրությունների առարկան պասն է պահքի ժողովրդական ընկալումներով և այլն։ Իհարկե կան տարիներ, երբ որ պասի շրջանում տոներ են հայտնվում, օրինակ Տեառնդ առաջի տոնը երբեմն պասի մեջ է լինում կամ ավետման տոնը եւ այլն։ Ձախկազարդի տոնն էլ եւ մյուս տոնն էլ իրենց տոնական այդ ուրախության բաղադրիչներով որքան էին ձուլվում պասի բուն հոգեվոր խորհրդի մեջ, որովհետեւ ընկալվում են, որ դա ապաշխարության պասիվ ներհայեցողության շրջան պիտի լիներ։ Այո, տոները, մանավանդ անշարժ տոները, ինչպես նշեցիք, ավետումը Տեառնդ առաջը զուգադիպում են հաճախ մեծ պահքին, եկեղեցին հետևյալ կերպ է սահմանում, որովհետև եկեղեցում մենք գիտենք, որ ծիսական պահք, երբ որ ծեսի կատարման մեջ են փոփոխություններ լինում, և կա սննդային պահք։ Եկեղեցին մեզ այսպես է հրահանգում, եթե զուգադիպում է պահքի շրջանում տերունի տոն, ապա ծիսական պահքը փոխվում է և կատարվում է տոնին համապատասխան ծես, սակայն սննդային պահքը պահպանվում է, այսինքն արտոնելի չէ պահքը խախտել և ուտել մսեղեն, կատնեղեն և արգելված այլ սնունդներ, սակայն տոնը որպես տոն նշվում է և անգամ խորանը բացվում է, մարդիկ հաղորդություն են ստանում այդ օրը, եթե տեսնենք ամեն դեպքում Տեառնդ առաջի, թե խարույկը հանդեսները կատարվել են, թե կուս պահքի շրջանում, իհարկե կան հիշատակություններ, հատուկ շեշտում եմ, որ այդ օրը մենք պատրաստել ենք պասի կերակուրներ, ճիշտ է, գնացել ենք եկեղեցի, խարույկը հանդես եղել են, օրապսակների հետ կապված արարողություններ եղել են, բայց ուտեստային մասով պահքը պահպանվել է, կարծում եմ նաև այս դե ովքեր որ պահում են, ուրեմն պահում են, իսկ զուգադիպության, եթե օրինակ ավետումը զուգադիպում է զատկի տոնին, հարության տոնին, բնականաբար առաջնայինը երկուսն էլ նշվում են, բայց առաջնայինը հարության տոնն է կատարվում, իսկ եթե մինչև ծաղկազարդ ընկած շրջանում է զուգադիպում ավետման տոնը, առաջնայինը լինում է ավետման տոնը ծիսական առումով, բայց ծաղկազարդից սկսած ավակ շաբաթվա ցանկացած օր, եթե լինում է ավետում, բնականաբար առաջնայինը լինում է արդեն ավակ շաբաթ, ծաղկազարդ ավակ շաբաթվա տոները և զատիկ, ավետումը երկրորդ է դառնում։ Դուք նշեցիք մի շարք արարողակարգեր, խաղեր, որոնք այն ժամանակ եղել են, դրանք հիմա պահպանվել են կամ ունենք գյուղեր, ովքեր այդ բոլոր կարգերին հետևում են։ Որոշ բաներ պահպանվել են, բայց հիմնականում պահպանվել են, օրինակ, ուռենու ոստեր տանել եկեղեցի և օրհնել։ Ես այսօրվա համար հանգամանալից ուսումնասիրություններ չեմ կատարել ծաղկազարդի տոնի շրջանակներում և հետևաբար վստահաբար ձեզ ինչ-որ բաներ չեմ կարող ասել, բայց ուռենու ոստեր տանել եկեղեցի և օրհնել թերևս այն եզակի երևույթներից է, որ համեմատաբար ավելի հանրական է։ Եվ մեկ հարց էլ հետաքրքրեց ինձ, այ բնության և Քրիստոսի մեջ կապ կա, և ինչպես արտահայտվում այդ կապը։ Քրիստոսը ինչ է, իր կերպարը, իր աստվածաբանական կերպարը, խորհուրդը որն է, որ մարդուն անմահության հնարավորություն է տալիս, հարության հնարավորություն է, չէ, հավիտենական կյանքի, իր առաքելությունն է դա երկրի վրա, և բնությունն էլ անընդհատ վերածնվում է, անընդհատ մահանում է և գարնանը նորից վերածնվում է, այսինքն ես այս մահվան և ծնունդի խորհրդանիշն է սա, Քրիստոս շատ հաճախ հույնացվում է արևի հետ, որովհետև արևը հավիտյան է և արևը անմար է, և արևն է
էլ ամեն օր ծնվում է, եւ այս տեսանկյունից Քրիստոսի եւ արևի ընդհանրությունները շատ ենք տեսնում, եւ ինչպես ասում են, առանց արևի կյանք չկա, մարդու համար ֆիզիկական կյանք լինել չի կարող, որովհետեւ ամեն ինչ արևից է կախված ըստ էության, լույսից եւ ջերմությունից, այնպես էլ մարդու հոգու համար առանց Քրիստոսի կյանք չկա, որովհետեւ հոգին միշտ անկումային վիճակից վիճակում լինելուց հետո Քրիստոսի սահմանած բարոյական չափանիշներով է կարողանում նորից վերականգնվել, հետևաբար երկուսն էլ կյանքի աղբյուր են։ Եվ նաև մի հատված էլ անդրադառնանք, երբ Քրիստոսը մտավ Երուսաղեմ, սա նրա թագավորին վայել մուտքն էր ու այն վայրը, որտեղ նա չարչարանքներ էր կրել, սա ինչպես են բացատրում։ Այսինքն թագավորին վայել մտավ իր չարչարանքների վայրը, որտեղ նա չարչարանքներ էր գրել։ Թագավորին վայել, որովհետև Հիսուսին չարչարանքների հետ կապված, ասեմ, Հիսուսին միանշանակ չէին ընդունում որպես արքա, այսինքն մի մասը Հիսուսին ընդունում էր որպես իր խոստացված Մեսիա, բայց սրա անկալումներն է մի փոքր տարբեր էին, իսկ մյուս մասը ինքնահռչակ թագավոր էր նրան ընդունում, և աստվածաբանական տեսանկյունից եթե դիտարկենք, Հիսուսը պիտի անցներ այդ փորձությունների միջով, այսինքն նա պիտի մահանար, որով մեղքը, մահվան մեղքը մարդկության վերցներ իր վրա, տաներ, որպիսի մարդիկ դրանով մաքրվեն և կարողանային վերածնվել։ Այսինքն Հիսուս արքա ասել, այստեղ մարդիկ Հիսուսի մեջ տեսնում են իրենց սպասված երկրային թագավորին, բայց երկնային թագավորի ընկալումները նրա մասին մարդիկ չունեն և թերևս չէին էլ կարող ունենալ այդ ժամանակ, հետևաբար Հիսուսը կրում է նաև այս չարչարանքի ճանապարհը։ Եվ կարծում եմ ազգային այդ կրոնական պահպանողության տեսանկյունից գեղեցիկ է տոնը այնքանը, որ հայ եկեղեցու շուրջը մենք տեսնում ենք, որ վաճառում են այդ բնությունը, ծաղիկները, կենդանություն են կարծես զգում։ Այո, դե այսպես փոքրիկ տոնավաճառները բնութագրական են եղել միշտ բոլոր ժամանակներում, և այսօր էլ նաև ծաղկազարդի շրջանում ենք տեսնում, դա մի ինքնակարգավորվող երևույթ է, որը մարդիկ իրենք են կարգավորում, եթե նախկինում մարդիկ ապրել են ավելի շատ գյուղերում կամ իրենց բնակավայրերին մոտ են եղել անտառները կամ ծառերը ավելի շատ են եղել, կարող էին գնալ և իրենք դա քաղել, ապա քաղաքային միջավայրում գործնականորեն դժվար է այդքան շատ թվով ուռենու ճյուղեր ձեռք բերել, և հետևաբար սա ինքնակարգավորվել է, և մի խումբ մարդիկ իրենց վրա են վերցրել այդ գործը, որպիսի գնան ճյուղեր հայթայթեն, բերեն և մատուցեն մարդկանց, այսինքն սա բնակավայրի փոփոխության հետ կապված, փոփոխվել է նաև ուռենու ճյուղեր ձեռք բերելու ձևը։ Բայց նաև պիտի ուշադիր լինենք, որ այդ ամեն ինչը չվերածվի վանդալիզմի, որովհետև որքան էլ գեղեցիկ է, որ բերում են ճյուղերը, վաճառում են, մարդիկ վերցնում և դրանք օրնության համար մտնում են եկեղեցի, օրվա վերջում կամ հաջորդ օրն առավոտյան եկեղեցու տարածքում ուղղակի մի տեսակ աղբանոցի վերածված տարածք է լինում, վաճառողներն իրենք չեն գալիս հավաքում, և այլն ինչ-որ մնում է, տեղ տապում են, ու երբեմն ափսոսում ես, որ այդ ճյուղերը երբևէ կտրվել են ծառից և բերել հասել են քաղաք ու վերածել աղբանոցի։ Այո, իհարկե, սա մտածողության հարց է, կարծում եմ, որովհետև այդ ձեր նկարագրած իրավիճակը բնորոշ է հանրային տարբեր հավաքներին նաև, ոչ միայն տոներին և ոչ միայն ծաղկազարդին, և բոլորը պիտի հետևողական լինեն, որ տարածքը մաքուր պահեն իրենցից հետո, լինի եկեղեցական տարածք, լինի աշխարհիկ միջավայրի տարածք, այսինքն սա պիտի մտածողությունը մարդկանց փոխվի, իրենք հասկանան, որ իրենք պատասխանատու են, եթե գալիս են այդ տարածք, այդ տարածքում իրենք հոգևոր արարողության են մասնակցում կամ աշխարհիկ արարողության են մասնակցում, ուրեմն ինչ որ չափով նաև իրենցն է, պիտի ուղղակի մաքուր պահեն։ Ազգագրական նյութերում կան ինքնավերահսկ գողության կամ ինքնակազմակերպման մոդելներ, որով ժողովուրդը ինք այդ հարցերը կարողան մեր կարգավորվել։
բարոյական չգրված կոդեքսների կամ կոնկրետ գործողությունների տեսքով։ Կոնկրետ տոների շրջանակներում ես վստահ չեմ ասում, ես ինքս ամեն դեպքում չեմ հանդիպել, բայց եթե հաշվի առնենք, որ տոների ժամանակ հիմնականում մարդիկ գնում էին ավելի բնակավայրից դուրս, եկեղեցիներ, որոնք հիմնականում անտառային կանաչապատ միջավայրում էին, մի գուցե կանաչ տեղում կանաչ ճյուղեր գցելը այդքան էլ կոնտրաստային չի համարվել։ Եվ դուք դրմբացեքի մասին էիք հարցնում, եթե կարել է, դրմբացեքը մի գեղեցիկ արարողություն է, որը խորհրդանշում է կարծես հենց ավակ շաբաթի մուտքը, դա կատարվում է կիրակի օրը երեկոյան, հենց դուռ բացել բարի բունի մաստով, նախկինում կատարվել է եկեղեցու փակդրան երկու կողմերում, երբ երկխոսություն է եղել, և կարծես այդ երկխոսությունը վերջին դատաստանն է ներկայացրել իրենի, բայց հիմա արդեն դրմբացեքի արարողությունը կատարվում է եկեղեցու ներսում, խորանի փակ վարակույրի երկու կողմերում։ Հիմնական և խորհրդանշում է Հիսուսի երկրորդ գալուստը և վերջին դատաստանը։ Շնորհակալություն Հասմիկ, հետաքրքիր զրույցի համար, կարծում եմ կարողացանք ամփոփել, ներկայացնել ծաղկազարդը, նշեցինք հետաքրքիր արարողակարգեր, խաղեր և տոներ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էին Գիտությունների ազգային ակադեմիայի հնագիտության և ազգագրության ինստիտուտի էթնոսոցիոլոգիայի բաժնի գիտաշխատող Հասմիկ Աբրահամյանի հետ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ և ուզում եմ շնորհավորել ծաղկազարդը և հիշեցնել, որ արդեն տարիների վեր ամենայն հայոց հայրապետ Գարեգին երկրորդի տնօրինությամբ ծաղկազարդը հրճակվել է Մանուկների օրհնության օր և բոլոր եկեղեցիներում տոնական պատարագի ավարտից հետո կատարվում է Մանուկների օրհնության կարգ։ Ես էլ մի փոքրիկ ավելացնեմ, որ Մանուկների օրհնության կարգ հայտարելու այդ վեհապարի նախաձեռնությունը եկել է այն ավետարանական հատվածից, որ Քրիստոսին դիմավորողների մեջ շատ էին երեխաները և իրենք էին այդ ճյուղերը հիմնականում բերում և Քրիստոսին մատուցում և իրենք էին օրհնություն փառք հայտարարում Քրիստոսի անվան համար և որպես ամենահավատարիմ և ամենամաքուր հավատացյալները, զավակները Քրիստոսի երեխաները գալիս են այդ օրը ծաղկազարդին և օրհնություն են ստանում։ Ես մերուն կնդիրներին հիշեցնեմ, որ այսօր ծաղկազարդ է և եթե ինչ-ինչ պատճառներով չեն հասցրել գնալ առավոտյան մասնակցել պատերակին, չեն հասցրել օրհնություն ստանալ, դեռ մինչև որ վավեր ժամանակ ունեն իրենց երեխաների հետ գնալ, մոտենալ քահանային, խնդրել, որ իրենց զավակներին օրհնի և շատ գեղեցիկ արարողություն, որ երեկոյան ժամը 5-ին ժամերգության ժամանակ այդ դրմբացեքի արարողությունը կատարվում է։ Իհարկե դեռ կան եկեղեցիներ, որտեղ հենց մուտքի մոտ է կատարվում դրմբացեքի արարողությունը, և քահանան ներսից, մի քահանան դրսից այդ երկխոսությամբ մեկը խնդրում է դուռը բացել, մեկը աստու փոխարեն ասում է՝ դու ով ես, ինչի համար ես եկել։ Շատ գեղեցիկ շարականներ կան, և իմ ամենասիրելի շարականներից մեկը բաց մեծ տեր շարականն է երգվում, հրաշալի մի շարական, կարծում եմ առիթը պետք է բաց չթողնել և հենց հիմա գնալ եկեղեցի, մասնակցել այդ արարողությանը, մասնակցել այն աղոթքին, որ այսօր վաղ խորհրդի միջոցով որպես օրհնություն բաշխվելու է նաև մեզ բոլորիս։ Եվ ասեմ, որ վաղն արդեն ավակ երկու շաբթի սկսվում է մեր եկեղեցու ամենածանր ու ամենադժվար և ծեսերով առատ շաբաթը, ավակ շաբաթը, և յուրաքանչյուր օր իր խորհուրդն ունի, և կարծում եմ, որ յուրաքանչյուրս պիտի փորձենք այս ավակ շաբաթի ընթացքում ևս մեկ անգամ ներհայեցողությամբ անցնել մեր հոգևոր խնդիրների միջով, փորձել դրանք հաղթահարել և ապաշխարության աղոթքների միջոցով կարողանալ մաքրված հասնել սուրբարության տոնին։ Շնորհակալություն, Միլենա, կարծում ստացվեց այսօրվա կոբենիֆիսը, հուսամ մեր հյուրներ։ Շնորհավորենք Միլենային շատ հետաքրքիր հարցադրումների համար։ Շնորհակալություն։ Սիրելի ուղդիներ, ես հիշեցնեմ, որ այս 30 րոպեները դուք լսում եք Շողակ Նարարատյան ռադիոծրագիրը, որը այսօր վարեց Միլենան։ Շողակ Նարարատյանը եթերում կլինի հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։